Հայկը 1 տարեկան էր, երբ հայրը մեկնեց Ռուսաստանի Դաշնություն։ Այժմ նրանից ոչ մի տեղեկություն չկա։ Բայց իմ ամենամոտ ընկերը Մհերն է։ Հայկ, դեռ պապս էր ասում, երբ մարդ քեզ առաջին անգամ խաբում է, ամոտ քեզ խաբողի, երբ նույն մարդը երկրորդ անգամ է քեզ խաբում, ամոտ քեզ։ Պապի, բա երրորդ անգամ։ Նվագի, նվագի, հարի տորգա, հպարտանա քեզնով։ Որկա։ Կգա, անպայման կգա։ Այ հե, ուր է եկես քան ժամանակ։ Էլի ճամփին էիք նստել։ Պա, պախը։ Դավիթս կգա, անպայման կգա։ Դավիթնա, Դավիթնա։ Հալո։ Այո։ Հա, Սուսան։ Ձու։ Հա, կբերեմ, կբերեմ։
papică. Papi. Yes, I'm going to. David, she got. Yes, I'm going to.